Salutare bolorin! Այսօր մարտի 10-ն է, օրը կիրակի, և կլինի լուսնային 30 և առաջիներորդ օրը։ 30 օրը այդքան էլ երկար չի տևի, իսկ առաջին օրը բավականին այս անգամ շատ երկար է։ Այնպես որ տեսանյութում կլինի երկու տարբերակներ, և 30-երորդ օրը, և առաջին։ Ես առանձին ժամերը կգրեմ։ 30-երորդ լուսնային օրը սկսվում է մարտի 10-ին առավոտյան ժամը 08:17-ից մինչև 13:03։ Իսկ լուսնային առաջին օրը սկսվում է մարտի 10-ին ժամը 13:03-ից մինչև մարտի 11-ը ժամը առավոտյան 08:24։ Ինչպես գիտենք, նաև այսօր նորալուսին է։ Նորալուսնի տեսանյութը, կարծում եմ, մինչև սա նաև արդեն կլինի ալիքում։ 30-երորդ օրվա խորհրդանիշը ոսկե կարապն է, ուրախություն և ներդաշնակություն բերող։ Օրվա գույնը կարմիրն է և դեղինը, օրվա քարերը սպիտակ մարջան և տուրմալին։ Թալիսմանը՝ ոսկե կարապը։ 30-երորդ լուսնային օրն ըստ լուսնային օրացույցի բարենպաստ օրերից է։ Այսօր կարևոր որոշումներ կայացնելիս ապավինեք ձեր սեփական փորձին և ժամանակ տրամադրեք ընտանիքի և ընկերների համար։ Մի կողմ դրեք տնային գործերը։ Սա ներման և գերագույն ուրախության օր է։ Հնարավորության դեպքում արեք անհրաժեշտ ամեն ինչ, որպեսզի մինչև օրվա վերջ ավարտին հասցնեք պլանավորված ամեն ինչ։ Նույնիսկ եթե ձեզ թվում է, որ դա այնքան էլ իմաստ չունի, վստահ եղեք, չեք զղջա, որ շտապելեք։ Փակեք ձեր բոլոր պարտքային պարտավորությունները։ Այս դեպքում խոսքը ինչպես ֆինանսական, այնպես էլ բարոյական պարտքերի մասին է։ Սա լավ ժամանակ է հին կապերից ազատվելու և կյանքում նոր գլուխ, նոր ցիկլ սկսելու համար։ Մասնակցեք ցանկացած բարեգործական միջոցառման։ Այսօր լավ է ներողություն խնդրել ձեզանից վիրավորված մարդկանցից։ Եթե կարող եք, նվիրատվություն արեք, այն ձեզ անպայման հազարապատիկը կվերադարձնի։ Խուսափեք վեճերից և կոնֆլիկտներից, ընտանիքի անդամների, ընկերների, գործընկերների և ղեկավարության հետ։ Օրը կատարյալ է կապերի ամրապնդման, բայց ոչ կոնֆլիկտների համար։ Փորձեք պահպանել ձեր հարաբերությունները և պահպանել հանգստության և ներդաշնակության մթնոլորտ։ Փորձեք չարձագանքել սադրանքներին, թույլ մի տվեք, որ արտաքին հանգամանքները խաթարեն ձեր ներքին անդորը։ Հետաձգեք բոլոր ֆինանսական գործարքները, որոնք կապված չեն առաջին անհրաժեշտության և մարդկանց օգնելու հետ։ Այսօր բարենպաստ օր չէ խոշոր գնումների և ներդրումների համար։ Քանի որ 30-երորդ լուսնային օրը շատ կարճ է, պետք չէ որևէ նոր գործ սկսել։ Փորձեք այսօր չբանակցել, մի վիճեք աշխատակիցների հետ, գործարքներ մի կնքեք, պարզապես հանգստացեք։ Այսօր հիանալի օր է վերլուծելու և սխալներ գտնելու համար, սակայն պետք չէ նոր ծրագրեր կազմել։ Խուսափեք ավելորդ ֆիզիկական ակտիվությունից և օրն անցկացրեք հանգիստ։ 30-երորդ լուսնային օրը սիրտը դառնում է ամենաակտիվ օրգանը։ 30-երորդ լուսնային օրը ծակած հիվանդությունները լուրջ չեն լինի և երկար չեն տևի։ Այսօր ոտքերի վրա շատ ժամանակ անցկացնելը վնասակար է, կարող են առաջանալ ազդրերի և մեջքի ցավեր։ Նաև այսօր խորհուրդ չի տրվում կատարել կոսմետիկ պրոցեդուրաներ և այցելել բժիշկներին։ 30-երորդ լուսնային օրը ավելի լավ է խուսափել վիրահատական միջամտություններից, ազգայացումից կամ ցավազրկողներից։ Հնարավոր են վարակիչ հիվանդություններ այսօր։ Հատուկ ուշադրություն դարձրեք ձեր սննդակարգին։ Կերեք սպիտակուցներով հարուստ մթերքներ, լոբի, ձուկ, խորոված միս և այլն։ Այսօր բարենպաստ օր է ընդհանուր մաքրության և տան էներգետիկ մաքրման ու ավելորդ բաներից ազատվելու համար, ինչպես նաև լուսնային 29-երորդ օրներ։ Սանրվածքը կարող է հանգեցնել կուտակված էներգիայի որոշ մասի կորստի։ Սանրվածքից հետո ձեր մազերը կարող են կորցնել իրենց խնամված տեսքը, և դա ձեզ այլևս դուր չի գա։ Այս լուսնային օրը կտրելով եղունգները դուք նվազեցնում եք ձեր սեփական ուժը։ Այսօր բարենպաստ օր է ռոմանտիկ հանդիպումների և ժամադրությունների համար։ Պարզապես մի մոռացեք, որ լուսնային 30-երորդ օրը շատ կարճ է, դրա համար ցանկալի է, եթե ձեր ժամադրությունը ընկնի 30-երորդ լուսնային օրվա վերջի և առաջինի սկզբի միջև։
33-րդ լուսնային օրը ամուսնացող նորապսակները կարող են մի շարք խոչընդոտների հանդիպել ընտանեկան երջանկության ժամանակ։ Ամուսնությունը, որը սկսվում է լուսնային ամսվա վերջում, չափազանց անկայուն է։ 33-րդ լուսնային օրը ծնված մարդն աշխարհ է բերում սեր և ներողամտություն։ Այս պահին ծնվելը մեծ վարձատրություն է մարդու ընտանիքի համար։ Նա արտահայտում է բարյություն և հանգստություն։ 33-րդ լուսնային օրը ծնված մարդիկ գեղեցիկ են, բարի և իմաստուն։ Նա մարդկանց ուրախություն է պարգևում, բոլորին վարակում է պարզությամբ ու սրտացավությամբ, բայց շատ դեպքերում ունի սահմանափակ մտավոր ունակություններ։ Երկար ժամանակ փնտրում է իր զուգընկերոջը և գտնելով այն, մինչև վերջ հավատարիմ է ու նվիրված իրեն։ Ունի բարձրագույն տիեզերական սիրո կարողություն և տարածում է այս տիեզերական սերը ուրիշների վրա։ Այսօրը ծնված վատ մարդիկ չկան։ 33-րդ լուսնային օրվա երազները ամփոփում են արդյունքները ձեր ենթագիտակցության մեջ։ Եթե դրանք ճիշտ մեկնաբանեք, ապա ապագայում կկարողանաք ճիշտ եզրակացություններ անել, ինչից պետք է բաժանվեք և ինչ կարող է օգտակար լինել ձեզ գալիք լուսնային ցիկլում։ 33-րդ լուսնային օրը լավ է գնալ եկեղեցի, տաճարներ, նվիրատվություն անել և ողորմություն տալ։ Եվ անցնենք լուսնային առաջին-երրորդ օրվան։ Լուսնային առաջին-երրորդ օրվա խորհրդանիշը դա երրորդ աչքն է, լամպը։ Նաև առաջին լուսնային օրը ամբողջ լուսնային ամսվա շատ կարևոր ժամանակաշրջան է։ Այսօրը հսկայական ազդեցություն ունի ամբողջ լուսնային ամսվա վրա, թե ինչպես ենք մենք անցկացնում այս ամբողջ ժամանակը, դրանից է կախված մեր բոլոր գործերի հաջողությունը, մեկ ամբողջ ամիս։ Կարող եք իրադարձությունները պլանավորել լուսնային առաջին օրը, հիմք դնել ապագայի համար։ Առաջին լուսնային օրը դուք կարող եք հանգստանալ և երազել կոնկրետ ապագայի մասին։ Առաջին լուսնային օրը բարենպաստ է նոր աշխատանք գտնելու համար, նոր ծրագրեր կազմեք ամբողջ ամսվա համար, բայց առաջին լուսնային օրը պետք չէ շտապել նոր գործ սկսելու համար, ավելի լավ է խուսափել շտապողականությունից։ Եթե դուք փորձեք նոր բիզնես սկսել, ապա անպայման կծակեն խոչընդոտներ, կոնֆլիկտային իրավիճակներ, սադրանքներ։ Առաջին լուսնային օրը ավելի լավ է տանը մնանք, լավ է, որ գիրք կարդակ, հանգիստ երաժշտություն լսեք, իսկ գործողություններում և զգացմունքներում պետք է զգուշ լինեք, հանդուրժող և ուշադիր լինեք ձեր և ուրիշների նկատմամբ։ Խորհուրդ չի տրվում այցելել մարդկանցով լի վայրեր, բայց եթե ձեզ անհրաժեշտ է որևէ դիմում կամ միջնորդություն ներկայացնել, ապա դրա համար իդեալական է առաջին լուսնային օրը։ Այսօր փաստաթղթերը ներկայացնողը անպայման կունենա հաջողություն և դրական արդյունքներ։ Խորհուրդ չի տրվում ստորագրել կարևոր փաստաթղթեր, փոխանակել արժույթը, վերցնել և մարել պարտքերը։ Ավելի լավ է հետաձգել բանակցություններն ու կարևոր որոշումները։ Բացասական ազդեցություն կունենա նաև նոր ձեռնարկության գրանցումը և նոր բիզնեսի բացումը։ Ովքեր սիրում են ծեսեր անցկացնել, ապա առաջին լուսնային օրը ջուրը լցրեք բաժակի մեջ և թողեք պատուհանի վրա, մինչև լիալուսինը։ Լիալուսնի ժամանակ լվացեք ձեր երեսը այս ջրով և ասեք ձեր երազանքի մասին։ Առաջին լուսնային օրը պետք է ուղիղ կեսգիշերին դուրս գալ դրսում, վերցնել մի բուր հող, համբուրել այն և ասել. «Աստված օրհնի ինձ, ևս յուրաքանչյուր հարստության և երջանիկ կյանքի համար»։ Հոր և որդու և Սուրբ Հոգու անունով, այժմ և հավիտյանս հավիտենից ամեն։ Այսօր ամեն ինչ միայն պետք է պլանավորեք և անձնական կյանքը և ֆինանսները։ Ոչինչ մի սկսեք, ինչպես ասում են, մի ծիծաղեցրեք լուսնին ձեր շտապողականությամբ։ Կարծես երեխա ծնվի, դուք արդեն հեծանիվի վրա եք նստեցրել։ Առաջին լուսնային օրը ավելի լավ կլինի թոշակի անցնել և միայն խորհուրդ է տրվում պլանավորել ձեր անձնական կյանքը։ Եթե ժամադրություն ունեք ձեր ընտրալի հետ, ապա այն անցկացրեք մենության մեջ, օրինակ հանգիստ, գեղեցիկ սրճարանում, և որ ամենակարևորն է, խուսափեք աղմկոտ ու մարդաշատ վայրերից։ Այսօր սիրահարները բանաստեղծ կդառնան, որևէ բաներ կգրեն ձեզ համար։ Խորհուրդ չի տրվում ամուսնանալ լուսնային առաջին օրը։ Լուսինն ունի կանացի էներգիա։ Առաջին լուսնային օրը համարվում է լավագույն ժամանակը նրանց համար, ովքեր ցանկանում են ազատվել մենությունից։ Դուք պետք է հստակ սահմանեք ինքներդ ձեզ և պատկերացնեք այն մարդուն, ում հետ կցանկանայիք միասին լինել
ձեր մնացած կյանքի ընթացքում։ Դուք պետք է անկեղծորեն հավատաք, որ կգտնեք իսկական սեր։ Լուսինը կօգնի ձեզ ձեր երազանքներում և ցանկություններում։ Լվացքն ու մաքրումը ավելի լավ է տեղափոխեք մեկ այլ օր։ Հարմար է նկարչության, ասեղնագործելու և սիրելի զբաղմունքով զբաղվելու համար։ Առաջին լուսնային օրը օգտակար է սպորտով զբաղվել, նոր վարժություններ սովորել և բարելավել կազմվածքը։ Երազը, որը տեսել եք լուսնային առաջին օրը, կիրականանա, մինչև լուսնային ամսվա ավարտը։ Առաջին լուսնային օրերը վտանգավոր են մարդու հոգեկանի համար, չպետք է գեր աշխատել։ Այս ժամանակ ավելի հաճախ են առաջանում ուղեղային արյունազեղումներ, ինֆարկտ, մեծանում է սեռական ճանապարհով փոխանցվող հիվանդությունների վտանգը։ Բայց այս ընթացքում վիրահատություններն անելն անցանկալի է, քանի որ վերքերը երկար ժամանակ կլավանան։ Խորհուրդ չի տրվում կատարել բոլոր տեսակի կոսմետիկ պրոցեդուրաներ, հատկապես պլաստիկ վիրահատություն։ Լուսնային առաջին օրը հատկապես խոցելի են գլխի հատվածը և ուղեղը։ Դրա համար պետք չէ չարաշահել ալկոհոլը կամ կծու կամ տաք սնունդը։ Ով հղիացել է առաջին լուսնային օրը, ապա նա կմեծանա որպես խելացի և պատասխանատու մարդ։ Նրան վիճակված է ունենալու պայծառ և երկար կյանք։ Առաջին լուսնային օրը հղիացած մարդը կարող է դառնալ քահանա, լավ բժիշկ կամ դաստիարակ։ Դա արդեն կապված չի, թե ինքը երբ կծնվի։ Այսօր ծնվում են մարդիկ, ովքեր կարող են սխրագործություն իրականացնել և հերոսանալ, բայց դա միշտ չէ, որ տեղի ունենում։ Բայց առաջին լուսնային օրը ծնված մարդու առաջնեկը կյանքում բախտավոր կլինի, իսկ ծնված երկրորդ երեխան ուժեղ կմեծանա և լավ առողջություն կունենա։ Քիչ հավանական է, որ նա հարուստ մարդ դառնա, բայց նա նույնպես ստիպված չի լինի ապրել աղքատության մեջ։ Ով աջ կողմում նորալուսին է տեսնում, պետք է գոնե մեկ կոպեկ ցույց տա, և նա երբեք գումարի կարիք չի ունենա և իր գումարը չի վերջանա։ Այգեգործություն. Լորենու ծաղիկները հավաքվում են առաջին լուսնային օրը արևոտ օրը կեսօրին, իսկ պնդուկը և ընկույզը առաջին լուսնային օրը մայրամուտին։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։